Լրատվական ռադիոն ներկայացնում է Նիկոլա հետ, որ մենք համահայկականություն ունենք, իհարկե ես զգում եմ, որ ինքը Տագնապի մեջ է։ Տագնապի մեջ է եւ երկրին իր հաշվով, իմ հաշվով ոչ, շատ կապիտալ ներդրումներ են պետք։ Իսկ ես կարծում եմ, որ Հայաստանը ընդհանրապես կապիտալ ներդրումներ պետք չեն, որպեսզի ստարտ տրվի եւ երկիրը սկսի ապրել արդյունաբերություն բան ունենա, մեզ մոտ եղած փողը բավարար է, բայց ինքը այդպես է մտածում։ Գուցե, բայց դա սխալ տնտեսագիտությունից է գալիս։ Սխալ ասեմ, ինչ ես մեկ-մեկի ծավալվեմ, էլի։ Եվ արժևորես, նաև շատ կարևոր է, ասենք, Սուրբ Խավզարում, հա, եւ այն այնտեղ, երբ որ խոսվես Մխիթարյանների կատարած դերի մասին, բայց դե մենք գիտենք, որ Մխիթարյաններն են, Ղևոն Դալեշյանը, չէ՞։ Երբեք Հայաստանի լեռներում սարերում չի եղել, ընդհանրապես Հայաստանում չի եղել, բայց Հայաստանի աշխարհագրության վերաբերել այնպիսի հետազոտություններ ունի, հիմա մարդիկ կարող են, դուք կարող եք նրա գրքերը կարդալ եւ գնաք ձեր բնակավայրի թաղամասը գտնեք, իսկ մակարդակ, իսկ սա Մխիթարյաններն են, այդտեղ Եվրոպայի սրտի մեջ հայ մշակույթ կամ եվրոպական մշակույթ, արևմտյան մշակույթ հայկական իրականության մեջ, ես պատուհան է, էլի, ուրեմն սա բան է, բայց առիթը բացվեց, ասեմ մի բան, որ լավ է, որ տվեցիք առիթը, այդ ներդրումների չարչարված հարցին, ես կարծում եմ, որ չի լինելու մեծ հաշվով ներդրումներ, որտեղ Հայաստանը այդ իմաստով գրավիչ երկիր չի, եւ ես Քոչարյանի դատավարությունը վատթարագույն դեր է խաղում, օտար է, հա, նույնիսկ հայրենակիցը մեր, հա, իհարկե տեսնում է դատարան, այդ փաստաբաններին տեսնողը, այդ փաստաբաններին, որոնք ըստ էության այստեղ չգիտեմ ինչ որ բան են դեմականացում կամ անճար դատական, մի խոսքով այստեղ թատրոնը տեսնում է, այստեղ տեսնողով կա կապիտալ ներդրում կան, սա կարող է նաև տակտիկա է, չէ, ինչու համը, որովհետև կապիտալ ներդրումը պահանջում է արդարադատություն եւ դատարաններ, անաչար, այնպիսի դատարանը ինչպիսին Իսրայելն է, որը մի րոպեում կարող է ցանկացածին ուրեմն արդարադատությամբ ուրեմն տեղը դնել, մեկին ուղարկել խուստ, մեկին եւ այլն, այս բան արդարադատություն, այսինքն այս իմաստով, հիմա տեսեք մի բան եմ ուզում ասել, իշխանության հատուկ եմ ասում եւ մեր գիտության աշխատողներին եւս, իմ ունեցած տվյալներով ստուգել կարելի է, իհարկե դա մտավոր է, իմ պարզ է, Հայաստանում բանկերում կա 4.5 կամ 4.5-ին ձգող տրիլիոն դրամ, որոնք ես ենթադրում եմ, թող պատկան մարմիններ ստուգեն, հիմնականում նստած են ուրեմն լուտոկրատական իշխանության բարագլուխների բանկերում, դրանք ի մեջ են, պարզ ունեն, չէ, ես ուրեմն այդ բանկերում, որոնք այսօր իրենք դատարանում են, իրենց բանկերն աշխատում են, եւ այդ փողերը նստած իրենց խոշոր պետական ձեռնարկությունները, որոնք հանիրավ սեփականացրել են, հիմա ինչ եմ ուզում ասել, պետական բանկի մասին եք ազգային, ես ասելու եմ, որ այո, նորից կրկնեմ, որ այդ փողը կարելի է, իշխանությունը կարող է ստեղծել պետական բանկ կամ բանկ, առևտրային բանկ, 50+1 անպայման պետական սեփականություն դնի, որպես ծրարը լինի, հիմա մի հեղինակ եմ ուզում ասել մեր տնտեսագետներին, դե չէ ուրիշ բար կասեմ, ամեն ինչ կարդում եք, ամեն ինչ գիտեք, ուրեմն ինչ հաստափոր գիրք ասես, ուրեմն թևերի տակ ման եք գալիս, ես ձեզ առաջարկում եմ գերմանացի ուրեմն Ֆրիդրիխ Լիստի ազգային էկոնոմիկայի ուրեմն վերաբերյալ աշխատանքը կարդալ, որը ոչ թե բաց տնտեսության մասին է, այլ ներքին հավասար շուկայով տնտեսություն, ուրեմն պետական շահի պաշտպանության տնտեսության մասին է խոսք, կրկնեմ, հա, ուրեմն Ֆրիդրիխ Լիստ, դա այն տնտեսագետն է, որի ուրեմն տնտեսական հայեցակարգով, ուրեմն Գերմանիան, կայզերական Գերմանիան թռիչ գործեց եւ շատ արագ կանգնեց Անգլիայի կողքին, տնտեսական հզորությամբ անցավ բարեկամներ, ուրեմն ես մեր ջահել, հա, ես ազգային ժողովի պատգամավոր տնտեսագետներին պիտի ասեմ, եթե իրենց հուշեմ, էլի, որ
Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։